Մայիսի 6-ի խորհրդարանի ընտրությունների վերաբերյալ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի մոնիտորինգի արդյունքները չեն գոհացնում կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Այդ թվերը ընդհանրապես մեր համար չեն կարող օգտագործելի լինել, որովհետև նորից չեմ ուզում պետքան վիճակագրական տվյալներ համեմատել բացարձակ թվերի հետ կամ ընտրողների թվաքանակը համեմատել բնակչության հետ, այդպիսի մեթոդաբանություն ինձ գոհ է հայտնի չի։ Իրան համաձայնությունը հայտնելուց անմիջապես հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղարը հեռացավ, պատճառաբանելով, թե չի ցանկանում խանգարել միջոցառմանը։ Միևնույն պարոն Սմբատյանը մտածեց, որ մենք որոշել ենք ելնելով այս արդյունքներից միանգամից հայտարարել, որ կան միտումնավոր խախտումներ եւ այլ, ոչ, մենք ասում ենք, կան կասկածելի դեպքեր։ Այդ կասկածելի դեպքերը պետք է նախ փորձել հասկանալ ինչու այդպես եղել, եւ երկրորդը կանխարգել են դրանք, որպեսզի ապագայում չեն։ Թեև Transparency International կենտրոնը խորհրդարանի ընտրությունների ընթացքում բազմաթիվ խախտումներ է արձանագրել, սակայն չի կարող պնդել, թե դրանք միտումնավոր են եղել։ Գիտեք ինչ, այստեղ տեղի են ունեցել լցոնումներ, խախտումներ, մենք չասինք դա, մենք ասինք, այսպիսի խնդիր կա, բարի եղեք, ճշտեք, ասեմ դժբախտաբար, ուսացությունները հետամուտ չեղան մենք, ընտրական հանձնաժողովները նույնպես։ Բոլոր դեպքերում կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոգտանյանը հարկ համարեց առանձնացնել արձանագրված խախտումներից մի քանիսը։ Առաջինը, ինչպես ասացինք, դա ընտրացուցակների բավականին մեծ լինել։ Երկրորդը քրեական, ինչպես մենք հիմա նայում ենք, արագության եւ թողունակության ընտրական տեղամասերի, որտեղ մենք տեսնում ենք, որ որոշ տեղամասերում շատ արագ է տեղի ունեցել քրեական։ Այս մոնիտորինգը հակակոռուպցիոն կենտրոնի աշխատակիցների հավաստմամբ կարող է նպաստել նախագահական ընտրություններից առաջ նկատված վրիպումները ֆիքսելուն և վերացնելուն։ Ռուզաննա Ոսկանյան, IPFM։